John, care bolori. Te numești Levan Mon. Ești eu schesul la gândanțing, salon, gherezi, ca să nu nu-l gândumesc. Mă gândesc că Levan Mon, Arturin, nu zvem mi ban verțnem. Șat șutov, harsani, chieng. Înțele muzon, bai te sol, tramadelvat, gândumesc Arturin. Da, bă, și în ce atăresc? Gândesc că ești nec în ce înverțnem, unde când e tak, chiste, el vor lini că ne care. Cam gherevuicni. Că gang tu, ce da? Tu galisesc merit? Asta ce gălco? Tu merit ce zgali? Da, gangarum. Da, tu merit ce zgalu? Gangarum, gangbi. Ce suzum gaz tu merit? Ce asum? Ok, ce să sa zangin sau papa în gatani vor tensa. Andrei va echel, mer haiaz gât depresia imecea ima, tormuziți chiar cum vot nerecen hani, so. Ha, ui, asta e chiar talberuțul. Fonci are tata. Tata. Natasha, Ania? Ania. Nade lasa. Șap la băia, sumiate lasa, hele. Păi tranița, vor tornuziți votăciane, e te viță, chiar căpăl. Te-așe, Ania? Jonu, oră, Jonu. Merge, am geatul meu. Ha-chang. Ha-chang. Încarcem molinenc. Balzienc, vătăl nu mă gândumenc futbort, vă pară David, mi va nuti. Tesile asma aci. E pizza, da? Pizza, pusianez? E pizza? Acea? Cista, asma aci. O, e si nu se sura, da? Si gite ca... Ha! Mi-a Շատ առողջ ես ըմբում Դավիթ, ի՞նչ խոսք։ Մասնակ ի՞նչ ավես ավարտում։ Ես էլ ինքնին գիրոսը։ Ուրս ինձ պաղպաղակ է, հուրասիր է լաղ չին հետ։ Մենք վայլենք։ Դավիթ, միատ ծույց կանես, միատ ծույց արա, դա, միատ ծույց արա, պաղպաղակ կտամ։ Mi-a ținut să văd pe ane bag, mai ca să le înglăpăsti menac. Te mi-a ținut să le eli că tam pute. Haia! Mi-a del? Mi-a tutinu. Olio! Îi te văd ce sunt tu, mi-am gândit, mi-a de ara, ținut să le. Haia! David, ești să vei la merier, crumici, vor hara, era vița ca mena, gheta, nu? Arturin el խիստ հետևողական, հա? Դրա համար Հայաստան է գոռում ընտրեն։ Կարևորը գոնե մենակ Հայաստան է գոռում։ Խնդրում եմ, էլի մենակ չքաղաքականացնեք այս վիդեոն։ Այդ են ջղայնացի։ Դավիթ։ Այ Դավիթ։ Մանյա։ Ինչ ես ուզում, Դավ։ A, n-ai cas mă dister, mă roșnin. Mama în tani s-a chestat. Ster ce? Ster vor de mii, doctorile s-a chestat. Mana. Cărbă mă tata e het. Ia obtin și fost. Ster de ne? Tata ni si dumezi? Mania. Mania. Noi că Davide vont ce auto, menk te era gna atum ei, că era carogutunere. Ia ma puțin, puțin umbră. Ura chis? Deci ca cât ne spre. Zguș, uite. Vă uitem chis. Halat.
Այսօրվա համար վախեցած ենք, որտեղ ամբողջ մեր ով կար կուխնյայում սաղից գիլասեր արեն, դրա համար չենք ուզում մարոժնի տայք։ Են էլ երեխեն ակուրատնի ուտում է, ինչպես տեսնում եք։ Դավիթը չենք երևացել էս վլոգում։ Դա մի հատ գրկի մամային նոր, մի հատ գրկին Ռուբան ուզում է սայլակ նստի, որ խնդրեմ չես նստի, չէ սայլակ։ Բայց հիմա ուզում ես, հա, լավ։ Արև ձեզ, պարոն Դավիթ։ Կոշիկներ էպի կենտրոնում։ Որ տեսնենք Դավիթիս համար ինձ կաստեղ։ Ստում ենք ես անուշ բույրերի մոտով եմ գնում ենք դեպի այս հատվածը ջինսեր նայելու։ Այս ենց լայն ջինս եմ ուզում ենք վերցնեմ։ Ես վազ վզում Քուրիկի հետևից ես գնում։ Գրկում է։ Մուրաց տղես գնում է Քուրիկի հետևից։ Շամ 7 հանցա ու ես արդեն ուզում եմ հրաժարական տամ վատեմ։ Ես հասկացա, որ Դավիթի հետ մոլ գալ հետ հանցագործություն ուղղակի հելը բերան է նայք, խնդրում են, բայց շորել են նայք, ինչ շորել։ Կավ, արի մազերը տուղեմ գնա, մազերը տուղեմ, արի։ Են գնում այրեխեքի հետ։ Այսկան կազում։ Դավիթը մամայական ջինուզի բան ասյո։ Մի դիտ ասյո։ Ականջի սա։ Մի լուտի սա։ Այդ ես են ասյանդը։ Կողթնի կա։ Ու պաչում է։ Պաչեմ մի հատը վերջում։ Մի հատը ես պաչեմ, պաչեմ։ Այսին տանիք է, որ նորանում ենք ձեզ։ Ոյ ջոն։ Սարա հոմի։ Միատ իմ ու Դավիթը շտար վերակը։ Շտար, հա։ Ու Դավի ոտերի տեղը սում սեղացելա։ Դրամադրած։ Ահ։ Ոչ է սա։ Դատա դեսինչ ո՞րը։ Քիած ոչ արա թո տատենտեն քու։ Կոկոյա։ Դեմի այդ ոչ արա գնա կոկոյի մոտ։ Գնացինք նա։ Ոչ արա։ Մամա, գնացի։ Աշա։ Վերջ։ Գնում ենք տուն Դավիթոք մայիս ոն նկարեմ, բաբա։ Ահա, տեսնեք այդ գնդլի մատերը։